Արցախի Դիզակի Մելիք Եգանը, որ ավագն էր Արցախի մելիքների մեջ, շատ կարևոր խորհուրդ է հղում եւ խորհուրդ է տալիս փաստորեն Նադիրին, որպեսզի նա այցելի Ամենայն Հայոց Կաթողիկոսին Սուրբ Էջմիածնի Մայր տաճարում, ներկա գտնվի պատարագին եւ սրանով հայերի աչքին շահի լրացուցիչ վստահություն եւ լիակատար աջակցություն օսմանյան նվաճման դեմ պայքարում։ Նա իսկապես այցելում է Սուրբ Էջմիածնի Մայր տաճար, ներկա է լինում Աբրահամ Կրետացի կաթողիկոսի մատուցած պատարագին, իր հետ բերում է նաեւ իր ողջ կանանոցը, որոնք փակվում են ավանդատներում եւ վարագույրներով առանձնացվում են, որպեսզի իբրեւ ոչ մկրտված մարդիկ ամեն դեպքում հնարավորություն ունենան լսելու եւ հաղորդակից լինելու Սուրբ Պատարագի սրբազան արարողությանը, եւ ամբողջ պատարագը հոտնկայս ունկնդրելով Նադիրը ցույց է տալիս, որ ինքը նաև իր պետության քրիստոնյա հպատակների տիրակալն է եւ լիարժեքորեն հարգում է նրանց իրավունքները։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։